Յան Մարտելիպի կյանքը վեպն անհավատալի պատմությունը նավաբեկությունից հետո օվկիանոսում գոյապայքար մղող պատանու մասին։ Պիի կյանքը գիրքն առավելապես հայտնի է դարձել համանուն ֆիլմի շնորհիվ։ Հանգամանքների բերումով հնդիկ պատանի և բենգալյան վագրը հայտնվում են բաց օվկիանոսում միևնույն փրկանավակում։ Այստեղ ականատես ենք դառնում երկու ուժեղ կերպարի՝ մարդու և կենդանու փոխհարաբերությունների հետաքրքրաշարժ ու կենսափիլիսոփայական մտորումներով լի ընթացքին։ Հնդիկ պին փոքրուց հետաքրքրվում է տարբեր կրոններով, միաժամանակ հինդուիստ է, մահմեդական և քրիստոնյա։ Հնդկաստանից Կանադա տեղափոխվելիս նավը խորտակվում է, պին փրկվում է կորցնելով ծնողներին ու եղբորը։ Պատմության մեծ մասը նավակով օվկիանոսում անօգնական պիի և հենց այդ նույն նավակում հայտնված վագրի մասին է։